Որ դուք հիշեք, դու յանն բանը օրեր էլ գիտեք, հա, կլինես ձեր աննամուս մերենը։ Բանը ծանել 44 օրվա օրը չլներ, հաղթանակի օրը ելներ։ Ծծստեմ ձեզ։ Երևանում օբյեկտներում քեֆ էիք անում, ընդ մատաղ երեխեքին մորթում էին։ Քունեն ձեր սրբապիղծ բերանը, դուք հարգել էլ գիտեք, յա, վայ ես իշ մի ձևիկ բռնե, ծծսնեմ ձեր օջախները, մամաների դբերանը թափեմ, բանը ծանեիք այսօր պարատ ելներ, մի հատ հաղթանակած, այստեղ են հաղթանակածը, եկալանք տվինք, պահեցինք, շահեցինք, թուրքի վիզ կտրեցինք, դու հարգանք էլ գիտեք, մորդ քուն եմ, այս է 90-ականի լեգենդը, լեգենդար հրամանատարը, դե ղրկի, դե ղրկի, Իդրամին մի հատ 50,000 շղկցրա։ Եռաբլուրի տեղն էլ չգիտեն, Ղարաբաղի տեղն էլ չգիտեն։ Ձև են բռնել, Հայկ ջան։ Մեկ էլ հեսա նոր տարվա օրը գիտեն, բաստուրմա շուջու խառնել։ Ծծսնեմ ձեզ։ Հեսա բաստուրմեն արդեն կառնեն մի ամիս հետո։ Մեկ էլ զատիկին փլավ էփեն զխտկվեն ձվերիս հետ։ Ձև են բռնել, դուք բան էլ գիտեք, հա, հարգանք էլ գիտեք։ Այդ տղերքին ամեն օր են հարգում, ոչ թե 27-ին, 28-ին։ Նրանք միշտ են, նրանց ցմը ամեն օր պիտի հարգեք, ամեն օր պիտի խոնարհվեք նրանց շիրիմների առաջ, ոչ թե մենակ, «Յա, այսօր 27-ն ա, վայ, տնգլը, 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 կլիրես ծծեք»։ Հարգանք գիտեք, դե հարգեք։ Կես մարդ եմ դառել, հայրենիք եմ վերադարձրել, երկրորդ հանրապետություն եմ բերել, բա մորներդ քուն եմ, Իդրամ ա դրած։ Ասա մեր լեգենդար հրամանատարն ա, մի 100,000 շղկցնենք, մի հատ գել գցենք, առյուծ գցենք, այդ ա հարգանքը։ Մամաներիդ քուն եմ, 44 օր երեխեքին մորթում էին, տաշի տնբլ էիք անում Երևանում։ Սկի խաբար չէիք, որ ընդ զոհվում են երեխեքը, մի բան են, ձև են բռնել, քուն եմ ձեր դերասան մաման, գնա մեռի արի սիրեմ, գնա մեռի արի սիրեմ։ Վարքը եմ, գրեմ ստրուկ, այ կլրիս գլուխ։ Արքայա, արքայա գրած։ Այ մաշա, ուրալ մաշա։ Դու մաշա ես գրել։ Արի մի հատ կլիրես մաշա։ Մաշա միտվեցնես։ Վայ թափեմ ես քո բերնին, տոշնի բերնիդ մեջ։ Մայրամ հաց մաց դիր էլի։ Մայրամ հաց մաց դի ազիզ։ Խորոված, քյաբաբ։ Այսպես պիտի թուրքը տենա, որ կոտրված չենք մենք։ Այսպես թուրքը պիտի տենա իմ կլիրը ծծի, որ հայը կոտրվող չի։ Գնա քունն եմ Դավիթ էջի տակի բոզի տղա, մամայի թոքերը։ Թափեմ ձեր մերը ուտի։ Աշ, շնով հարգենք Անկցյանին, է դուք ծափ եք տալի։ Ջան ախպերություն, ապրես Էրիկ ջան։ Ապրես Արմեն ջան։ Արա Արմեն չի, Արեն։ Շատերը ասում են անուն մի կարդա, հարկա։ Ապրեն Իդրամի հերոսները։ Հարկան արդեն իրանն առավ այսօր։ Հերոսի հիշատակ են արկում։ Հայատառ գրում ես, պոիսկով ինչ ուզում ես չի բերում։ Պիտի թուրքանաս, թուրքատառ գրես։ Էսա Էրիկ ջան, ապրես, մերսի։ Պիտի ուրախ լինեք, որ լեգենդար հրամանատարը ձեռները բարձրում պարի գալի։ Ամբողջ Խոջալու փրտած թափած ադրբեջանական լրատվականներն են հաղորդում, ասում են ռոզիսկի տակ ա։ Եկեք կլիրս ծծեք, կունեմ ձեր մաման։ Следующий Խոջալու это Բակուրակերտ։ Армянский город Բակուրակերտ։ Имени царь Բակուրը, Անդրպատականը։ Нету такой слове Азербайджан. Это собачье говно. Азербайджан это означает собачье говно. Переводится как собачье говно. А это. Իսկ դուք կզում եք, կզած, չոկած համո եք, բոզեր։ Ամի թուրքը նայում, ասում են, դե սրանց կլրին չի, սրանք պատրաստում են հարձակման։ Լեգենդար գեներալը համերգ է դրել այսօրով, իրանց հերոսների պատվին։ Այսի նշանակում է, որ մեր հերոս նահատակներ, մենք հանելու ենք ձեր ոխը։ Քո չկրակված փամփուշտը մենք կրակելու ենք։ Մեռնեմ ձեր հիշատակին։ Քո չկրակված փամփուշտը արքան ա կրակելու թուրքի վրա։ Մեռնեմ ձեր հիշատակին։ Այ դրանով հարգեք այդ սուրբ տղերքի հիշատակը, քո հայերեն գրելով, քո հայերեն գրելով, դե եռագույն դրոշները դրեք, դե եռագույն դրոշները շարեք, թող թուրքը տենա կլիրս ծծի։ Եռագույն դրոշները, այսինց, այդ տղերքը զոհվել են, որ դուք ուրախանաք, որ դուք ապրեք, իրանց թողած կյանքն էլ դուք ապրեք։ Ու իրանց յուրաքանչյուրի չկրակած փամփուշտը դու ես կրակելու, ու այդ մեկը դու ես։ Այդ հենց են հարգում։ Ոչ թե այսօր լայվ ես անում, թող կլիրս ծծես, թող պիտի չանեմ։ Անում եմ հանուն այդ տղերքի հիշատակին, որ թուրքը տենա, որ մեր կլիրը չի կարա թեքի, որ չի կարա հային չոկցնի։ Ապրեն դրոշ դնողներս։ Այդ ամենահարգանքի տուրքն ա, որ այսենց եռագույնը ծփում աստե։ Էլ չանեմ ով անի։ Թափեմ ադրբեջանցու քյալլիկին։ Գնացեք սելֆի արեք, Եռաբլուր։ Սրբապիղծ գյոթեր։ Շաշ տամ Ադրբեջան բրեդ։ Այտենց մի սաղ կալենդարը սև ու սուգ ա։ Թշնամի եք ուրախացնում։ Այսօր ասում է սեպտեմբերի 27-ն ա, հա, հետո։ Երեկ էլ 26-ն էր։ Ինչքան քֆուր էիք գրում ինձ։ 26-ին էլ եք քփուր գրում, 27-ին էլ, 28-ին էլ եք գրելու։ Իմ կլիրը ծծի ձեր օջախները։ Իմ կլիրը ծծեն, ես իմ պապիրոսը հաշվել եմ, դրան չեմ հաշվել։ Դրանք իշ կլիրս են, որ մի հատ էլ հաշվեմ։ Ես դաժե իմ պաշկի պապիրոսը հաշվել եմ, տեսել եմ 5 հատիկ ա մնացել։ Դուք միշտ կլիրս ա մի հատ էլ հաշվի։ Հեսա հայրենասիրական երգեր եմ դնելու, ժողովուրդ ջան։ Ժաժ եմ տալի թուրքի վրա, օսմանցու, ծծցնում եմ ազրբեջան ձագին ու գրում եմ հայատառ։ Եթե չբերեց, կծծցնեմ, ով որ գցել է YouTube։ Կար, կարմիր, կարմիր, կար, կարմիր կակաշները։ Դրանով սկսում ենք։ Դե դու բարի եղի ու մի լայք։ Այդ կլիպի մեջ 5 տեղ լեգենդը կա իրա ջոկատով։ Գնաց։ Փառք մեր հերոսներին, փառք մեր հերոսներին։ Ոչ ոք չի հիշում։ Կազմակերպեցիք, գնացիք հերոսի տուն։ Նա այդ հերոսների զոհվածների տունն է։ Մի հատ գոնե ծնողներին սփոփանքի խոսք ասեիք, 10 կիլո միս տանեիք, պտուղ բանջարեղեն, տորթ, ու չնկարեիք։ Բոզի տղա տարունի նման։ Ասեիք, իմացի մենք ձեր որդիներն ենք, ինչի կարիք ունեք։ Ձեր որդին զոհվել ա մեր համար։ Գնացել եք, արել եք, կլիրս ծծեք։ Որ մի զոհվածի տունը գիտեք, նույնը ձև են բռնել, հարգում են, հիշում են։